հիմա գտնվում եմ Ամստերդամում, այստեղ այս պահին էքսպո կա, Green Tech Expo-ն, որը ջերմատների առհասարակագիտության ոլորտի վերջին ավտոմատացված տեխնոլոգիական զարգացումների մասին էքսպո է։ Հայաստանից արտահանումների հետ կապված խնդիրներով պայմանավորված առանց ժամանակ կորցնելու ծաղկի արտադրությամբ զբաղվող ընկերության փոխտնօրեն ուղևորվել է Նիդերլանդներ, ուսումնասիրելու, քննարկելու, բանակցելու, գտնելու վարդերի արտահանման նոր շուկաներ։ Մի քանի ընկերությունների հետ հանդիպել ենք, ովքեր որ թրեյդերներ են, իրենք հենց մեծածախ գնորդներ են, եւ հետո գնելուց հետո իրացնում են հիմնականում ծաղիկը ամբողջ Եվրոպայում եւ ամենակարևորը նաեւ հոլանդական բորսայում։ Հայ արտադրողի համար հոլանդական շուկայի հնարավորության մասին Հայաստանի ղեկավարին նաև հայտնել է այդ երկրի վարչապետը։ Մեր երկրից արտահանումների հետ կապված ռուսական սահմանափակումներից հետո արտահանվել է 961,000 հատ ծաղիկ։ Շուկան Միացյալ Էմիրություններ, Ռումինիա, Բուլղարիա, Լատվիա, Կիպրոս, Նիդերլանդներ։ Նիդերլանդների վարչապետը ինձ գրել են նաև անձնական նամակով, որ իրենք հատուկ ուշադրություն են դարձնում եւ իրենք էլ կաջակցեն, որպեսզի մեր տնտեսվարողները, խոսքը վարդի շուկայի մասին է, որովհետև ես հիշում եմ, որ նախորդող շրջանում, երբ որ տարբեր տեղեր էինք այցելում, անդադ մտածում էինք ոնց մեր վարդի ինդուստրիան կոնսոլիդացնենք, որպեսզի հոլանդական շուկաներին հնարավոր լինի հասանելիություն ստանալ։ Հայաստանում արտադրված հոլանդական վարդերի այդ երկիր նաև այլ պետություններ արտահանման ճանապարհը սկզբում թեև հեշտ չէ, բայց բիզնեսը տրամադրված է անցնել։ Նախ պետք է որպես վաճառող գրանցվել, ունենալ առանձին համար ID, 4.5 հեկտար ջերմոցի առաջին արտադրանքը նոր պետք է շուկա հանեին, արտահանման խնդիրներ ծագեցին։ Բացի Ռուսաստան առաջին օրից նպատակել ունեինք Եվրոպա էլ, Թուրքիա էլ, չգիտեմ, գոլֆ երկիրներն էլ, ասենք Դուբայ էլ արտահանել, այլ երկիրներ, այսինքն ոնց որ Ղազախստանը, այդ բոլորը խորանում ենք, ուսումնասիրում ենք, հենց հիմա տարբեր առաջարկներ ունենք։ Եկան մեզ ստուգելու Ռուսաստանի սանիտարիական բաժինը, ես վերջերս եկան, այդքան որ հասկացանք ոչ մի բացասական գետ չկտան, հույսով ենք, որ դրական ձևով եզրակացություն կտան եւ կարողանանք ետ արտահանել դեպի Ռուսաստան համել։ Կառավարությունը բիզնեսի խնդիրներն այս փուլում մեղմելու երկու ծրագիր է հաստատել՝ փոխհատուցելու հունիսին արտահանվող որոշ արտադրատեսակների համար։ Տնտեսության դիվերսիֆիկացիայի հարցը ըստ էկոնոմիկայի նախարարի մշտապես եղել է օրակարգում, իրավիճակով պայմանավորված հիմա ավելի սուր է դրված։ Կարողանանք գնային մրցակցային հարցերը, որոնք որ առաջանում էին եւ մեր արտադրողները կորցնում էին մրցունակություն, դրանով լուծեն։ Եթե տարիներ առաջ մենք կարող ենք ասել, որ նրանք ուրիշ ապրանք են արտադրում ավելի որակյալ եւ այլն, ես հիմա ասում եմ, Ֆրանսիայի, Իսպանիայի, Իտալիայի, Պորտուգալիայի, Հունաստանի ֆերմերները արտադրում են նույն ապրանքը, ինչ մեր ֆերմերները, մեր ինտենսիվ այգիների արտադրողները, մեր ջերմոցային տնտեսության արտադրողները, որակը նույնն է, բայց տրանսպորտը ենթադրենք Ֆրանսիայից Գերմանիա տասնապատիկ ավելի էժան է, քան Հայաստանից Գերմանիա, հետեւաբար պետք է աջակցես, որպեսզի իրենք գնային առումով այնտեղ մրցունակ լինեն։ Ռոսսելխոզնadzորը հունիսի 12-ից արգելեց Հայաստանից կարանտինային ամբողջ արտադրանքի ներմուծումը Ռուսաստան։ Նաև այդ երկրով տարանցումը ԵԱՏՄ երկրներ։ Ռուսական կողմը մեղադրում է հայկական կողմին ֆիտոսանիտարական ոչ բավարար հսկողության եւ Ռուսաստանի ու ԵԱՏՄ-ի անվտանգությանը սպառնալու համար։ Ավելի վաղ կիրառած սահմանափակումները մեր երկրից արտահանվող պտուղ բանջարեղենի ծաղկի վրա էին։ Միջոցներ ենք ձեռնարկում, որպեսզի նախ քննարկենք, հասկանանք որտեղ է խնդրեմը հայկական պտուղ բանջարեղենի սահմանափակումների տակ ընկնելու, զուգահեռ նաև գործընթաց է սկսած ԵԱՏՄ-ում, ԵԱՏՄ օրենսդրությանը համապատասխան, մասնավորապես սահմանափակումների դեպքում, եթե երկրներից որևէ մեկը համարում է, որ այդ սահմանափակումը ըստ էության բավարար հիմնավորվածություն չունի, այդ ժամանակ ինքը դիմում է համապատասխան հանձնաժողովին, որպեսզի դա քննարկի, մենք նաև իրավական գործընթաց ենք սկսել։ Բիզնեսի համար դժվար պահին Միքայելը Ֆրանսիայից եկել է հասկանալու այնտեղ սովորած գիտելիքը ինչպես օգտագործել այստեղ, իրենց վարդերի արտահանման լոգիստիկ խնդիրների լուծման համար։ Գրում է ծաղկի գործով զբաղվող եվրոպական տարբեր ընկերությունների, հիմա նրանց հարցերին է պատասխանում։ Քանի օր ուզում է, որ ծաղիկները հասնեն մինչև Եվրոպա, եթե կգարենան տեստ անել, ծաղիկի ինչ տեսակները կգարենան բերել մինչև Ֆրանսիա, մենք հետաքրքրվում ենք նոր լոգիստիկի ճանապարհներ, որ մեր ֆրանսիացի հաճախորդներուն հասնի մաքուր ու ֆրեշ ծաղիկներ։ Մտածում ենք կամ Թուրքիային ու ուրիշ տեսակ
ջանաբարներ, for example, օտանավով։ Հիմա Լարսի անցակետով շատ քիչ հայկական բեռներ են անցնում, արձանագրում է բեռնափոխադրող ընկերության ղեկավարը։ Նախկինում եւս փոխադրումներ են իրականացրել Եվրոպա, երբեմն Ռուսաստանի տարանցիկ ճանապարհով, քանի որ հնարավորությունն այս պահին չկա, մտածում են այլ ուղղություններով փոխադրումների մասին։ Վրաստանի միջոցով նավով Բուլղարիան է կամ Ռումինիան, երկրորդը Թուրքիայով։ Թուրքիայի տարբերակը այս պահին բավական բարդ է, անհնար չի, բայց բարդ է, իսկ նավի տարբերակը միշտ կա։ Հարցը նրանում է, թե մեր արտահանողները կամ արտադրողները ինչքան արագ եւ ճկուն կարողանան այս ժամանակահատվածում գտնել համապատասխան հնարավորություններ դեպի Եվրոպա տանելու, որտեղ դա մեկ օրվա կամ երկու օրվա, նույնիսկ մի քանի ամսվա աշխատանք է պահանջում, այսինքն մեկ եւ երկու օրվա աշխատանք չէ։ Դրա համար կարծում եմ սա մի կողմից հնարավորություն է, բայց քանի որ շատ արագ ամեն ինչ լինում, դուժում են համ արտադրողները, համ փոխադրողները, ինչպես նաեւ դրա արդյունքում երկիրը։ Արտահանման դիվերսիֆիկացիան երկարաժամկետ գործընթաց է, տնտեսագետը վստահ է, քաղաքականության շրջանակում իրականացվող քայլերը արդյունք կտան։ Կարևոր է ինչպես արձագանքում բիզնեսը, բայց հստակ է, դիվերսիֆիկացիան լինի քաղաքական, տնտեսական, պահանջելու է հավելյալ ծախսեր։ Ծախսերի մի մասը պետք է կրի բիզնեսը, մյուս մասը բնականաբար պետությունը։ Մենք գտնվում ենք տրանսֆորմացիայի խոշոր փուլում, հատկապես հաղորդակցության ուղիների հետ կապված, եւ պարզապես հաղորդակցության ուղիների հետ կապված ցանկացած հարցի լուծում կամ ցանկացած նոր քաղաքականության ներդրում, դա նաեւ նշանակում է արտահանման շրջանակում դիվերսիֆիկացիա։ Եվ այս առումով ես կարծում եմ, որ այո, քայլերը բավարար են, բնականաբար լրացուցիչ ջանք պետք է, բնականաբար պետությունը այստեղ բավականին լուրջ հաշվարկներ պետք է իրականացնի։ Կապ չունի վաղը սահմանը ինչ արագությամբ կբացվի, թեկուզ Ռուսաստանի հետ կապված, միևնույնն այս գործընթացները անհրաժեշտ են եւ նաեւ հրատապ են որպես պետության մոդել։ Ռուսաստանի կողմից հայկական ապրանքների ներմուծման արգելքի կամ սահմանափակումների ֆոնին վարչապետ Փաշինյանն անցնող շաբաթ շուկաները դիվերսիֆիկացնելու համատեքստում հայտարարեց տրանսպորտային նոր հնարավորությունների ու պայմանավորվածությունների մասին։ Ախալքալակ կարս երկաթուղու երկու գիծը, որովհետև նախկինում մի գիծ էր երկաթուղու, հիմա երկու գիծ է, երկու գիծն էլ աշխատում են այս թեմայով, նաև Վրաստանի վարչապետի հետ եմ խոսակցություն ունեցել եւ նա էլ է հավաստիացրել, որ երկու ուղղությամբ էլ որևէ խնդիր չի առաջանա, նաև Թուրքիայի նախագահի հետ ենք այս թեմայով խոսել եւ նրանք էլ վերահաստատել են, որ այդ ուղղությունները բաց են միջև առնվազն մեր հույս ունենք, որ Հայաստան-Թուրքիա երկաթուղին էլ հնարավորինս արագ կբացվի, ել չեմ ասում թրիփ նախագծի իրագործման շրջանակներում իհարկե հնարավորությունները էականորեն կավելանան։ Եվրամիություն արտահանելու դեպքում ծիրանի 1 կիլոգրամի համար պետությունը 200 դրամ կսուբսիդավորի։ Տարին մի քիչ հետ է ծիրանը նոր է հասնում։ Գյուղմթերքի մասով կառավարությունը կաջակցի, որ այս փուլում վնասը մեծ չլինի, նշում է էկոնոմիկայի նախարարը։ Կազդակներ Լեհաստան, Գերմանիա, այլ երկրներ արտահանելու մաքսատուրքով աջակցում ենք, տրանսպորտով աջակցում ենք։ Մինչև էտել այդ այգին, որ ստեղծվել էր, այդ այգու կամ գումարի կեսն էինք տվել, կամ վարկի տոկոսներն էինք տալիս, եթե հավաքվեն եւ լավ ցանկացած լավ գյուղմթերքի էքսպո եթե լինի որևէ տեղ, արաբական աշխարհում կլինի, եվրոպական աշխարհում կլինի, կսուբսիդավորենք 70-80%-ով, որպեսզի կարողանան գնան իրենք այդ էքսպոներին մասնակցեն, իրենց ապրանքը ներկայացնեն, նոր մատակարարման շուկաներ իրենց համար գտնեն։ Բավական բարձր ձայններ ենք ստանում, այդի նշաններից մեկն է որակին։ 28 տեսակի վարդի արտադրության զբաղվող Արման Փինարբասին ասում է, գնդակը իրենց դաշտում է, պետք է նոր հաճախորդներ գտնեն։ Thank you. Bye-bye. Նոր մեր ընկերները զանգեցին, որ վաղը պետք է Ռումինիայից դելեգացիա կա, իրենց աչքով տեսնեն այդ բոլորը եւ կարող է առաջի բադվերը վաղը ստանանք, քարշապատ ուղարկենք։ Մայա Խաչատրյան, Մեհեր Կիրակոսյան, Սեյրան Անտոնյան, Ռուբեն Մնացականյան, Կիրակնորյա լուրեր։